Մեր հերոսը «Ագաթ» կենտրոնի հիմնադիր նախագահ, ազգային և տարածաշրջանային կոալիցիաների հիմնադիր Կարինե Գրիգորյանն է։ Երբ առաջին անգամ զգացիք, որ աշխարհում ձեզ համար խոչընդոտ էր։ Երբ հասկացա, որ մարդիկ վերջից վերջին տեսնում են իմ խնդիրները, խնդիրները։ Իսկ ըստ ձեզ հաշմանդամությունը ինչպե՞ս է ազդեցել աշխարհայացքի վրա։ Այն ինձ սովորեցրեց բոլոր դժվարությունները և մարտահրավերները դարձնել հնարավորություն։ Ի՞նչ մարտահրավերներ եք ունեցել ղեկավարի դերում։ Նախ այն, որ հասարակությունը չի պատկերացնում, որ հաշմանդամություն ունեցող կինը կարող է լինել լավ առաջնորդ։ Նաև կան միջավայրային և վերաբերմունքային շատ խոչընդոտներ մեր Հայաստանում, և ես իմ օրինակով փորձում եմ կոտրել այս կարծրատիպերը և իմ օրինակով ճանապարհ հարթել բոլոր նրանց համար, ովքեր ապագայում դառնալու են առաջնորդներ։ Ինչպիսի՞ կարծրատիպեր եք կոտրել ձեր ճանապարհին։ Այն, որ հաշմանդամություն ունեցող կինը կարող է սիրել և լինել սիրված, և կարող է լինել հրաշալի մայր։ Ի՞նչ ապրումներ ու մտքեր ունեցաք, երբ ընդգրկվեցիք աշխարհի 50 հաշմանդամություն ունեցող կանանց ցուցակում, ովքեր կոտրեցին կարծրատիպերը և հասան մեծ հաջողությունների։ Շատ հաճելի էր իհարկե, սակայն ինձ համար ամենամեծ երբեմն այն է, որ մեր համայնքի երիտասարդ հաշմանդամություն ունեցող կանայք գալիս են ասում են, որ իմ շնորհիվ իրենց կյանքը փոխվել է։ Դրանից ավելի մեծ տպավորություն և սեփել ինձ համար չկա։